Առաջին լրատվականը սկսում է աշխատանքային օրը, բարև ձեզ, եթերում առավոտյան լուրերն է, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներքին գործերի նախարարությունում մասնակցել է ոստիկանության 106-րդ տարեդարձին նվիրված կոլեգիայի հանդիսավոր նիստին, վարչապետն իր ելույթում նշել է, թե ոստիկանության առաջնային նպատակը պետք է լինի ամեն ինչ անել, որպեսզի ուշ կիրառելու անհրաժեշտություն չլինի. Պատահական չի նաև, որ ոստիկանությունը մեկն է այն կառույցներից, բայց հիմնականը, որը ընդունված է անվանել ուժային կառույց։ Բայց սա չի նշանակում, որ ուժը ոստիկանության առաջնային գործիքն է։ Ոչ, ուժը ոստիկանության ամենավերջին գործիքն է։ Բայց եթե որևէ գործընթացում ուժային ազդեցության հնարավորությունը չլինի, այն սովորական պայմանները կարող են եւ չգործել։ Եվ սա էլ մենք պետք է հասկանանք, որովհետև եթե օրինակ ոստիկանությունը ուժային կառույց չլինի, կամ ոստիկանությունը ուժ գործադրելու հնարավորություն եւ իրավունք չունենա, այդ ծառայության իր բովանդակությամբ կլինի անիմաստ։ Այլ բան, որ դա պետք է լինի հիմնված օրենքի եւ իրավունքի վրա, սա շատ կարեւոր է։ Եվ գիտեք, այս կոնֆլիկտն էլ մենք անդադ, օրինակ վերջին տարիներին ես նկատել եմ, կամ ժամանակաշրջան, երբ որ ոստիկանությունը մեղադրում են չափից ավելի փափուկ լինելու մեջ, գալիս է ժամանակաշրջան, ոստիկանությունը մեղադրում են չափից ավելի կոշտ լինելու մեջ, եւ այլն, եւ այսպես շարունակ, բայց ճիշտը այս գործընթացում օրենքի եւ իրավունքի տեսակետից ճիշտ հավասարակշռություն գտնելն է։ Եվ իհարկե ոստիկանության առաջնային նպատակը պետք է լինի ամեն ինչ անել, բոլոր հնարավոր եւ անհնար միջոցները ձեռնարկել, որպեսզի ուշ կիրառելու անհրաժեշտություն չլինի։ Փաշինյանը Facebook-յան իր էջում էլ տեսանյութ է հրապարակել վերջերս տեղի ունեցած դասախոսությունից, որում ասում է, թե կորուսյալ հայրենիքի գործոնը դարձել է դոմինանտ, այն ինքնագիտակցությունը պայմանավորող հիմնական գործոն է։ Հայաստանի Հանրապետության սոցիալ հոգեբանության առնվազն առանցքային գործոններից մեկը, իմ ընկալմամբ եւ կարծիքով դոմինանտ գործոնը կորուսյալ հայրենիքի գործոնն է։ Կորուսյալ հայրենիքի գործոնը դարձել է դոմինանտ նաեւ այն պատճառով, որ այդ հոգեբանական տրավման երկար ժամանակ հնարավորինս ճնշվել է եւ հանկարծ հանգամանքների բերումով բացվել է եւ դարձել է ինքնագիտակցությունը պայմանավորող հիմնական գործոն։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը այցով գտնվելու է Սաուդյան Արաբիայի թագավորությունում։ 23 թվականի նոյեմբերին երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումից հետո սա Հայաստանից առաջին բարձրաստիճան այցն է Սաուդյան Արաբիա։ Այցի շրջանակում Միրզոյանը հանդիպում կունենա Սաուդյան Արաբիայի արտաքին գործերի նախարար արքայազն Ֆեյսալ բին Ֆարհադ ալ Սաուդի հետ։ Նախատեսված են Սաուդյան Արաբիայի գործընկերների հետ նաև այլ հանդիպումներ։ Այսօր ժամը 10:40-ից մինչև 11:20 ընկած ժամանակահատվածում Կոտայքի մարզի Նայդի համայնքի Պրոշյան գյուղի Գևորգ Չաուշի խճուղու վրա տեղի է ունենալու Պետեկամուտների կոմիտեի վարչական շենքի պայթեցման աշխատանքներ, ինչով պայմանավորված փակված է լինելու մայրուղին։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը հայտարարել է, թե ցեղասպանության ենթարկվածների ցուցակների ամբողջականացման մասին հայտարարությունն իր անձնական մտածումն է, Նիկոլ Փաշինյանը դրա հետ կապ չունի։ Քոչարյանն ասել է, թե կասկածի տակ չի դնում ոչ ցեղասպանության փաստը, ոչ էլ 1.5 միլիոնի թիվը։ Օրերս նրա արած հայտարարությունը քննադատությունների պատճառ է դարձել։ Պաշտոնական Փարիզը հայտարարել է, որ հետ է կանչել Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանին խորհրդակցությունների նպատակով։ Որոշման պատճառը Ադրբեջանի միակողմանի գործողություններն են, որոնք վնաս են հասցրել երկու երկրների միջև հարաբերություններին։ Ֆրանսիան վերահաստատել է իր աջակցությունն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչներն այցելել են պատգամավոր Հակոբ Ասլանյանի հետ 3 տեղի ունեցած միջադեպից հետո ձերբակալված Սամվել Վարդանյանին, վերջինս ըստ հաղորդագրության։ Առանձնազրույցի ընթացքում ներկայացրել է դեպքին առնչվող մանրամասներ, փաստաբանների փոխանցումը ձերբակալվածին խոշտանգման էին ենթարկել։
Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոփանին մամուլի ասուլիսում նշել է, թե Հայաստանը Իրանի համար դեպի Սև ծով և Հյուսիս շնչուղի է, ինչպես Իրանն է շնչուղի Հայաստանի համար դեպի Պարսից ծոց և Հնդկաստան։ Դեսպանը նշել է, թե առաջիկայում շատ լավ պայմանավորվածություններ են ձեռք բերվելու փոխադրումների, տրանզիտի և տարածման ոլորտում։ Հայաստանը դա Իրանի համար դեպի Հյուսիս և Սև ծով համարվում է որպես շնչուղի։ Դա Իրան մասին է տնտեսական և ինքնավար Արմենստան և Ջնուբ Խլիջ Ֆարս, Դարյայ Օման և Հինդ հասի։ Իսկ Իրանը դարձյալ հանդիսանում է Հայաստանի համար որպես շնչուղի դեպի հարավ, դեպի Պարսից ծոց, Օմանի ծոց և Հնդկաստան զուգահեռ համար։ Մա դար այնտեղ տարածված խոսքը դար ارتباط با համբարձակ համագործակցի և տրանզիտ անջատ ենք։ Մենք առաջիկայում մենք շատ լավ պայմանավորվածություններ ենք ձեռք բերելու փոխադրումների, ինչպես նաև տարածման ոլորտում Ինչ-որ քայլ է հաջողվել համագործակցի և տրանզիտ որը իր մեջ ներառելու է ուրեմն տարածքի և փոխադրումների ուրեմն վճարների նվազեցման։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Իմանգալի Տասմագամբետովը հրաժարվել է օգտագործել սառեցում հասկացությունը կապված կազմակերպությանը Հայաստանի անդամակցության հետ, նշել է, որ Երևանն իսկապես կրճատել է Դաշինքում իր գործունեության ծավալը։ Գլխավոր քարտուղարի խոսքով նույն մակարդակով գործունեությունը վերսկսելու որոշումը կախված է բացառապես Հայաստանի քաղաքական ղեկավարությունից, նա նաև նշել է, թե վելուցաբանները Հարավային Կովկասում իրավիճակի վատթարացման միտում են նկատում։ Ռուս խաղապահները հեռացել են Ադրբեջանի կողմից օկուպացված Դիադիվանքից, ըստ ադրբեջանական աղբյուրների ապրիլի 15-ից վանքը գտնվում է Ադրբեջանի ոստիկանության պաշտպանության ներքո։ ԱՊԱ գործակալությունը նշել է, թե սկսվել է Ադրբեջանի տարածքից ռուսական խաղապահ կոնտինգենտի դուրսբերման գործընթացը։ Ադրբեջանը նաև շարունակում է աղավաղել Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին իբրև վերանորոգման աշխատանքների անվան տակ։ Ադրբեջանական կողմը քանդել է երկթեք ճակատներից մեկի վրայի Խաչաձև լուսամուտը և դրանից վեր գտնվող պատկերաքանդակը։ Ադրբեջանի նախագահի աշխատակազմը հայտնել է, թե Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը զանգահարել է Իլհամ Ալիևին, դժգոհել, թե Սերբիան վերջին շրջանում ճնշման է ենթարկում Ադրբեջանին աջակցելու համար։ Վրաստանի խորհրդարանում օտարերկրյա գործակալների մասին օրինագծի քննարկումները 3 ավարտվել են նախագիծն առաջին ընթերցմամբ, քվեարկության կդրվի այսօր։ 3 Թբիլիսիում շարունակվել են բողոքի գործողություններն ու բախումները ոստիկանության հետ, խորհրդարանի մոտ ակցիան շարունակվում է։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին շտաբ դիմել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին և Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելին, կոչ արել հարցը քննարկել Եվրոպայի խորհրդի արտահերտ նիստում Վրաստանի նախագահ անմիջական սադրանք և ապակայունացման ռուսական ռազմավարություն է անվանել իշխանությունների փորձը ընդունել օրինագիծը բնակչության կամքին դեմ և ի հեճուկս գործընկերների դժգոհության։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելն արձագանքել է Վրաստանում օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի քննարկմանը, նշելով, թե դրա ընդունումը կհեռացնի Վրաստանին Եվրամիությունից։ Վրաց ժողովուրդն անցյալ տարվա դեկտեմբերին ընտրեց Եվրոպական ուղին և դրանի պատասխան Եվրոպական խորհուրդը Վրաստանին թեկնածուի կարգավիճակ շնորհեց։ Ուզում եմ հստակ ասել, օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի նախագիծը համահունչ չէ դեպի Եվրամիություն Վրաստանի ձգտմանը և ոչ թե կմոտեցնի Վրաստանին Եվրամիությանը, այլ կհեռացնի նրանից, գրել է Միշելը։ Թբիլիսիում քննարկվել են Ադրբեջանի, Թուրքիայի և Վրաստանի միջև ռազմական համագործակցությունը, հանդիպել են Թուրքիայի պաշտպանության ազգային կոմիտեի նախագահ Հուլուսի Աքարն ու Վրաստանի պաշտպանության նախարար Իրակլի Չիկովանին։ Այս տարի Թբիլիսիում տեղի կունենա Ադրբեջանի, Թուրքիայի և Վրաստանի պաշտպանության նախարարների եռակողմ հանդիպումը։
Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ջոզեփ Բորելը հարավային Կովկասի հարցերով հատուկ բանագնաց Տոյվո Կլարի թեկնածությունն առաջադրել է Ուզբեկստանում Եվրամիության դեսպանի պաշտոնում։ Կլարի թեկնածությունը կհաստատվի Ուզբեկստանի կառավարության պաշտոնական համաձայնությունից հետո։ Էստոնացի դիվանագետը հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ է նշանակվել 2017 թվականին։ Jerusalem Post պարբերականը հայտնել է, թե Իսրայելն արդեն կողմնորոշվել է ինչ կերպ է պատասխանելու Իրանի հարձակմանը, սակայն դեռևս ժամկետներն է որոշում։ Ավելի վաղ Իրանի արտգործնախարար Հուսեյն Ամիր Աբդոլահյանը հայտարարել էր, թե Իրանի դեմ Իսրայելի ցանկացած գործողություն կհետևի անհապաղ և կոշտ պատասխանի։ Ամերիկան և նրա դաշնակիցները ուղղակիորեն չեն մասնակցի Ուկրաինայում ռուսական անօթաչուների ոչնչացմանը, Սպիտակ տանը կայացած չեպազրույցում հայտարարել է Սպիտակ տան ռազմավարական հաղորդակցությունների հարցերով համակարգող Ջոն Քրբին։ Հարցին, թե ինչու Միացյալ Նահանգները, որն օգնեց Իսրայելին հետ մղել իրանական անօթաչու թռչող սարքերի հարձակումը, չի կարող նույնն անել Ուկրաինայի երկնքում, Քրբին պատասխանել է. «Սրանք տարբեր հակամարտություններ են, տարբեր օթային տարածքներ, տարբեր սպառնալիքներ»։ Այս ժամի համար առանձնացրել էինք այսքանը, կհանդիպենք։